Մինորի երեք տեսակները։ Առաջինը կոչվում է բնական, երկրորդ տեսակը հարմոնիկ և երրորդ տեսակը մեղեդային։ Առաջինը կոչվում է բնական, քանի որ համապատասխանում է մինոր լադի կառուցվածքին։ Երկրորդ տեսակը կոչվում է հարմոնիկ։ Հարմոնիկ տեսակում 7-րդ աստիճանը բարձր է կես տոն։ Երրորդ տեսակը կոչվում է մեղեդային։ Մեղեդային մինորում 6-րդ և 7-րդ աստիճանները վերընթաց շարժման ժամանակ բարձր են կես տոնով, իսկ վարընթաց շարժման ժամանակ նման է բնականի։ Ամփոփենք, առաջին տեսակը բնական, երկրորդ տեսակը հարմոնիկ, հարմոնիկ մինորում 7-րդ աստիճանը բարձր է կես տոն, և երրորդ տեսակը մեղեդային, վերընթաց շարժման ժամանակ մեղեդային մինորում 6-րդ և 7-րդ աստիճանները բարձր են կես տոն, իսկ վարընթաց շարժման ժամանակ նման են բնականին։ Ավելի ակներև պատկերացնելու համար դիտենք օրինակում։ Վերցնենք լա մինոր գամման։ Լա, սի, դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, լա, սոլ, ֆա, մի, ռե, դո, սի, լա։ Սա բնական մեր մինոր գամման է, նշան չունի։ Երկրորդը հարմոնիկ տեսակն է։ 7-րդ աստիճանը հիշում ենք բարձր է։ 7-րդ աստիճանը 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Ուրեմն ոչ թե սոլ հարմոնիկ մինորում, այլ սոլ դիեզ։ Լա, սի, դո, ռե, մի, ֆա, սոլ դիեզ, լա, լա, սոլ դիեզ, ֆա, մի, ռե, դո, սի, լա։ Ահա մեր հարմոնիկ տեսակը։ Մեղեդային տեսակը 6-րդ և 7-րդ աստիճանները բարձր են։ 1, 2, 3, 4, 5, 6-րդ և 7-րդ այս երկու նոտաները բարձր են կես տոնով։ Բարձրացնենք, ֆան դառնում է ֆա դիեզ, սոլը դառնում է սոլ դիեզ։ Իսկ վարընթաց շարժման ժամանակ պետք է լինի ինչպես բնականը, ուրեմն սոլ բեկար և ֆա բեկար։ Ուրեմն սկսենք. լա, սի, դո, ռե, մի, ֆա դիեզ, սոլ դիեզ, լա։ Հիմա վարընթաց շարժման ժամանակ պետք է լինի ինչպես բնականը։ Լա, սոլ բեկար, ֆա բեկար, մի։ Ինչու բեկար, որովհետև դիեզ էր, անպայման պետք է լինի բեկարներ։ Միայն բեկարի շնորհիվ է դիեզը իջեցվում։ Լա, սոլ բեկար, ֆա բեկար, մի, ռե, դո, սի, լա։ Եկեք վերցնենք ռե մինոր, ունի մեկ նշան, սի բեմոլ։ Առաջին տեսակը բնականն է։ Ռե, մի, ֆա, սոլ, լա, սի բեմոլ, դո, ռե, ռե, դո, սի բեմոլ, լա, սոլ, ֆա, մի, ռե։ Երկրորդ տեսակը հարմոնիկն է։ Հիշում ենք, հարմոնիկում 7-րդ աստիճանը բարձր է։ Հաշվենք. 1, 2, 3, 4, 5, 6, 7 դոն է, դոն բարձրացնում ենք կես տոն։ Հարմոնիկում դոն բարձր է, ուրեմն ոչ թե դո, այլ դո դիեզ։ Ռե, մի, ֆա, սոլ, լա, սի բեմոլ, դո դիեզ, ռե, ռե, դո դիեզ, սի բեմոլ, լա, սոլ, ֆա, մի, ռե։ Շատ լավ սովորեք հարմոնիկը, սա հետո բնորոշ ինտերվալներում մեզ պետք է գալու։ Եվ ոչ միայն։ Երրորդ տեսակը կոչվում է մեղեդային։ 6-րդ և 7-րդ աստիճանները բարձր են։ Տեսնենք. 1, 2, 3, 4, 5, 6-րդ սի բեմոլն է և 7-րդը դո։ Բարձրացնենք, սի բեմոլը ինչպես ենք բարձրացնում։ Բեմոլի կողքը դնում ենք բեկար, բարձրանում է կես տոնով։ Դոյի կողքը դնում ենք դիեզ, բարձրանում է կես տոնով։ Ստացվում է այսպես. ռե, մի, ֆա, սոլ, լա, սի բեկար, դո դիեզ, ռե։ Իսկ վարընթաց շարժման ժամանակ նման է բնականին։ Դոն իջեցնում ենք, որովհետև բնական մինորում մենք դո դիեզ չունենք։ Ռե, դո բեկար, ունենք սի բեմոլ, ուրեմն սի բեմոլ, լա, սոլ, ֆա, մի, ռե, ստացվում է մեղեդային այսպես. ռե, մի, ֆա, սոլ, լա, սի բեկար, դո դիեզ, ռե, ռե, դո բեկար, սի բեմոլ, լա, սոլ, ֆա, մի, ռե։